Ջրաշենը լոռու մարզի Սպիտակի տարածաշրջանի գյուղական համայնքներից է։ Բնակիչների թիվն անցնում է 3600-ը։ Գյուղից արտահոսք չկա, սակայն մեծ է արտագնա աշխատանքի մեկնողների թիվը։ Տեղացիների հիմնական զբաղմունքը գյուղատնտեսությունն է, փոքրինչ էլ անասնապահությունը։ Ջրաշենի կաղամբը իր համով տասնամյակներ առաջ հայտնի է եղել ոչ միայն Հանրապետությունում, այլ նաև Վրաստանում։ Այս հողից քաղցրբերք է ստացվում, թեպետ եղանակն այստեղ ոչ միշտ է բարեհաճ գյուղացու նկատմամբ։ Այդ է պատճառը, որ այսօր ջրաշենցին հողի մշակմամբ հաճախ չի զբաղվում։ Ցանել ենք, հա, 4 մեշոկ գալի, 250 կիլո գարի, 2 մեշոկ պարադանուտ, բալա ջան, 50 կիլո լե կորնգան, մի գրամ չմբերելի։ 4-ուտյուն տվեց այդ սպուսի ժամանակ։ Եթե հացահատիկի բերքից այս տարի դժգոհ է ջրաշենցին, ապա մրգի բերքատվությունից ոչ այնքան։ Առողջ միրգն այստեղ տնականողի է դառնում պապենական մեթոդներով։ Ջրաշենում ծիրան չկա, սակայն դա չի խանգարում, որ գյուղացին խախտի ավանդույթն ու այս տարի ծիրանի օղիթորի։ Դեհմինախտ ընկերներիցս պետի գան, անպայման պետի ես փորձեն։ Պապական էլ եկել է, որ քաշել են այդ հարևաններով, ընկերներով, բարեկամներով, օգտվել են այդ օղուց։ Պրոբեն արելի, ոնց ասած, լավնա թե լավը չի։ Սպիտակի տարածաշրջանի գյուղ լինելով ջրաշենը զգալի տուժել էր 88-ի աղետից։ Վերջին տարիներին աղետի գոտու վերականգնման ծրագրով հետս հետե բնակարաններով են ապահովում իրենց տները կորցրած գյուղացիները, սակայն դեռևս 300 ընտանիք ջրաշենում բնակվում է ժամանակավոր կացարաններում։ Նրանց մի մասը վթարային առանձնատներում են, մյուսները տնակներում են, սակայն բնակարան չեն կորցրել։ Կան նաև մարդիկ, ովքեր աղետից հետո մեկնել են երկրից ու միայն տասնամյակներ անց վերադարձել տեր կանգնելու իրենց իրավունքներին։ Այսօրվա դրությամբ արդեն մնում է մի սենյականոցների հարցը լուծվի, մնացածի հարցը լուծվել է, կամ ասենք մարդիկ, որ գյուղում չեն եղել, դրսում են եղել, դուս են մնացած ցուցակներից բան, ասենք Ռուսաստանում բան ներգրավում, դադարանի միջոցներով վերականգնում են իրենց իրավունքները, բան այդպես խնդիրներ կա։ Եվ հիմնականում գյուղը ճիշտ է, ասենք երկրաշարժ ժամանակ մեր գյուղը 720 տնտեսություն ա եղել, հիմնականում արխիվը չի պաշտպանվում, ավականով ենք մենք հաստատում ամեն ինչը, գյուղացու, ասենք բնակարանի խնդիրը կորցրած, թե չէ տարեց մարդկանցից հարցումներով բան։ Վերգինե Գալստյանն իր ընտանիքով տասնամյակներ տնակում ապրելուց հետո վերջին տարիներին քարե առանձնատուն է տեղափոխվել։ Տնակում ապրողը միայն գիտի, թե ինչ դժվարությունների միջով է անցնում, նշում է նա եւ նույնը կամենում համագյուղացիներին։ Համիեր թողսպես չունեցողներուն շատ գխնդրենք։ Շատ ծանր վիճակի մեջ են, մենք տեսերինք, թող իրանք էլ ունենան, շատ խնդրինք, մեր ղեկավարներից, խեղճ ընտանիքները նորից սարքին։ Մենք շատ գոհկերնք, մենք բոլորին համաձայնինք, որ բոլոր ունենան, մեր գյուղն մի քիչ շենանա։ Տնակում ապրող ջրաշենցիների հույսը չի մարում ու ամեն անգամ գյուղում նոր բնակարանի բացման լուր լսելիս այն ավելի է ամրանում, որ մի օր էլ իրենք իրենց քարե սեփական անկյունն են ունենալու։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։